Ղարաբաղից եկած չենք կարող թղթերը դասավորենք, որ էս տան բան սերտիֆիկատները, էս տան ենք մեր տուն վերցնենք։ 8 թոռն ունեմ, ոնց որ դեսում էլ ենք։ Տանտերը երեք գիշեր որ գալու է, ասի տնից դուրս արի, չգիտեմ հիմա ուր գնա։ Այ էդ ունենք։ Թղթերի դոկումենտների կեսը թողել եմ Ղարաբաղ, եկել էստեղ ասում ա, էս թուղթը բեր, էն բեր, որտեղից բերեմ։ Տվել եմ, էս վազ եկել ա, հիմա էլ փաստաբան ենք գտնել, որ վերականգնի, դե ինձ չկա։ Երկու երեխու մեծ մանչուկն ա, որ հայրություն ա, ինքը ճանաչել, բայց այդ թուղթը մնացել ա Ղարաբաղ։ Հիմա էն վեցը Հայաստանցի են դարձել, էդ երկուսը պիտի դառնա, որ կարանք այդ դոկումենտը վերցնենք։ Ամուսնուս մահվան թուղթն ա պետք։ Չեմ կարող վերականգնել։ Մնացել ենք սենց։ Մաման թող թողել ենք այնտեղ, եկել հիմա ստե չենք կարող անել։ 3 ամիս Գորիսի հյուրանոցն ենք մնացել, նոր տեղյակ դառնալով, որ էստեղ տներ կա, Ալիկը մեզ միջնորդ էր, բերեց էստեղ։ Հիմա ճիշտ ա, էս տանը վարդ չեմ տա, բայց արդեն վաճառքի ա։ Եկել որ կարող ա մեկ ուրիշ գումարը բերի, մենք մնանք տեսնենք։ Փաստաթղթերի վերականգնման համար որտեղ եք դիմել։ Երևան եմ դիմել, 5 ամիս ասել են սպասեք։ Սպասել եմ 5 ամիս հետո, ոչ մերժման թուղթն ա եկել, ոչ էլ բան, նույն իմ պատրաստած թղթերը հետ ա եկել։ Նորից դիմել եմ բան, էլի Երևան, արդեն ուրիշ տեղ երևի ուրիշ կազմակերպություն, ԶԱԳՍ-ի աշխատողների միջոցով։ Մերժման եկել ա հիմա։ Առաջի երկու երեխան զագսավորված չեն եղել, էլի։ Ինքը բայց հայրություն ճանաչել ա։ Հիմա երեխեքը Խեչոյան են գրվում, բայց այդ թուղթը պահանջում են։ Էդ տունը վաճառքի ա, որտի որ մնում եմ, էդ տունը գոնե վերցնենք, որ կարանք մի բան սարքենք, մի խոմ սարքենք, անասուններ են պահում։ Այդ 100 հազարները, որ օգնություն են տվել, երեխու բերնից կտրել եմ, անասուն ասել։ Անասուն շատացել, գոմ չունեմ։ Ստիպված նորից սկսել եմ անասունները պակասացնել, որ կարամ մի 3-4 գլուխ պահել։ Ունեմ 23 արցախցի։ Ինչքան հնարավորություն է, ինչքան մեզանից կախված մենք արել ենք, դիմել ենք պասպորտի հարցով, քաղաքապետարանի հարցով, մենք բոլոր հարցերով դիմել ենք, օգնել ենք։ Մնացած հարցերը իրանք ունեն մահվան, հոր մահվան վկայականի խնդիր ունեն, սենց անձնական խնդիրներ, որը իրանք պետք է լուծեն, մեզանից կախված մենք, որը կարող մենք արել ենք։ Եթե հարցը վերաբերում է վարչական ղեկավարի տեղեկանքը, որ տրամադրում ենք, իրանք ինչ-որ մի գործարք անենք, դա տրամադրում ենք, ոչ մի խնդիր։ Իրանք իրանց անձնական խնդիրներն են, որ պետք է իրանք իրենց հարցերը լուծեն։